Ազգային երաժշտական մրցանակաբաշխության հատուկ մրցանակը հանձնում են Արմինկան և Արսեն Գրիգորյանը։ Բարի երեկո, շնորհավորում եմ բոլորին թատրոնի միջազգային օրվա կապակցությամբ։ Թույլ տվեք շնորհավորել բոլոր դերասաններին և հատկապես նրանց, ովքեր այժմ գտնվում են դահլիճում, եկեք ծափահարենք նրանց։ Եվ թույլ տվեք շնորհավորել իմ սիրելի Արսենին, հատկապես, որովհետև նա այս պահին իմ կողքին է, Արս, շնորհավորում եմ սա քո մեծ տոնն է, որովհետև ընդամենը մի քանի օր առաջ ես տեսա քո հրաշալի խաղը, Մոխրաման։ Շատ հրաշալի ֆիլմ, բոլորիդ խորհուրդ եմ տալիս անպայման դիտել։ Շնորհակալ եմ եւ առաջարկում եմ եւս մեկ անգամ ծափահարել ու շնորհավորել բոլոր նրանց, ովքեր մրցանակ ստացան եւ մեկ րոպե լռությամբ հարգել նրանց հիշատակ, ովքեր նախանձից մեռան։ Իսկ մենք իրականում այստեղ ենք, որպեսզի այսօր հանձնենք շատ կարեւոր եւս մեկ հատուկ մրցանակ։ Բացենք։ Սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար Երվանդ Երզնկյանին։ Եվ ուշադրություն եք ուզում։ Ճիշտ ասած, ինձ համար անակնկալ էր այսպեսի այս տիպի մրցանակ ստանալը, որովհետև ես մտածում եմ, որ ես դեռ շատ բան ունեմ անելու և դրա համար շատ շնորհակալ եմ բոլորից։ Ես կարծում եմ, որ իմ պետական գործունեությամբ կապացուցեմ, որ արժանեմ մի հատ էլ մրցանակի, որ մի քանի տարի հետո կստանամ։ Շնորհակալություն։ Ես կամ
Տարվա 5 անվանակարգը ներկայացնում են Գոհար Գասպարյանը և Ավետ Բարսեղյանը։ Բարի երեկո հարգելի հանդիսատես։ Բարի երեկո բոլորին, հանրային եթերում ազգային մրցանակաբաշխությունն է։ Ձեզ համար գուցե այս տողերը ոչինչ չեն ասում, ինձ համար ես կարոտել էի պարզապես ասելու հանրայինի եթերում։ Ես էլ կարոտել եմ ասել 5 բառը, բայց այնուամենայնիվ մենք այսօր այստեղ ենք, որպեսզի հանձնենք տարվա լավագույն 5-ը։ Երկերը շատ են, տարբեր տարիներին, տարբեր երկեր են հնչել։ Ես ուզում եմ բացի նրանից, որ հիշատակվում եմ երկչի կամ երկչու անունը, եկեք մի մարդու պես ամբողջ դահլիճով մեկ ծափահարենք այն մարդկանց, ովքեր արարում են երկերը, երկերի հեղինակներին բոլոր։ Բոլոր երգահաններին, կոմպոզիտորներին և իհարկե բոլոր նրանց, ովքեր նաև գործիքավորում են այս ստեղծագործությունները։ Ուշադրություն էկրանին, հասկանանք, որ երգերն են անվանակարգում։ Տարվա 5 Արամե, ոնց անեմ։ Ես տեսնում եմ, ամաչում եմ, թե ասա ինձ ոնց անեմ։ Դորիան, Ուլամ։ Մարգարիտա և Վլադիմիր Բարխոյաններ, շատ։ Ռեինկարնացիա, մի գտալ սեր։ Սիրուշո, ավատում եմ։ Ձերքով մենք իմանում ենք անուն այն մարդու, ում երկը տարվա ընթացքում եղել է բոլորի շուրթերին և դա կարծում եք ուրիշ տարբերակներ չկան։ Սամի ստեղծագործություն է։ Էլի պետք է նեղություն տանք մեր շատ սիրելի Սյուզանին։ Եկեք բեմ լավագույն ալբոմից, լավագույն երկ, տարվա 5, հավատում եմ, Սիրուշո։ Հաճախ եսպիսի նեղություններ տվեք, խնդրում եմ։ Հեղինակ Սիրուշո։ Շնորհակալություն բոլորին։ Սիրուշոն երգում է, հավատում եմ, ես ուզում եմ ասել,
Ես էլ եմ հավատում իմ անուշ աղջիկ, ու շնորհավորում եմ քեզ։ Եվ ավելին ասեմ, ես հավատում եմ քո հավատին։ Շնորհակալություն, վայելեք երեկոն ու հավատացեք, որ դեռ լավագույնը առջևում է։ Կարնան արտնացած ջրերի, կարոտը կհալվի ծովերում, իմ միակ սիրելի, ինչու ես բախտի դեմ երերում, կարնան արտնացած ջրերի, կարոտը կհալվի ծովերում, իմ միակ սիրելի, ինչու ես բախտի դեմ երերում. Իմ միակ սիրելի, ապսոս, որ գաղտնիքն ես դու իմ տակ, բայց թող որ կրկնեմ ես էլի, սիրելի, սիրելի, իմ միակ սիրելի, ապսոս, որ գաղտնիքն ես դու իմ տակ, բայց թող որ կրկնեմ Սիրելի, իմ միակ, սիրելի